Ամերիկայի Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչությունը նախորդին հրապարակել է զեկույց նվիրված աշխարհում մահացության վարկանիշին։ Ցուցակում ընդգրկվել են 225 երկիր և տարածք։ Հայաստանը ցուցակի 61-րդ տեղում է։ Հայաստանում մահացությունը միջինից բարձր է, պարզաբանում է ազգային վիճակագրական ծառայության մարդահամարի և ժողովրդագրության բաժնի պետը։ Եթե ամենաբարձր ցուցանիշը մոտ 15 մահ է 1000 բնակչի հաշվում, իսկ մեր երկրում մեծ ցուցանիշը 15 թվականին 9.3 տասնորդական է, նշանակում, որ 9 մահից մի քիչ ավելի 1000 բնակչի հաշվում, քան էլ շատ բարձր ցուցանիշ, իհարկե կարող է լինել ավելի լավ։ Մահացածների 60-ից 70%-ը 60-ից բարձր տարիքային խումբ են կազմում, մինչդեռ մանկական մահացությունը նվազել է։ Մանկական մահերի, ասենք, 370 դեպք է արձանագրվել 2015 թվականին, իհարկե սա նախնական տվյալներն են, որից 245-ի մահացության պատճառը շուրջ ծնական շրջանում առաջացած վիճակներն են և մնացին անկանոնությունները։ 2015 թվականի տվյալներով Հայաստանում աճել է ինքնասպանությունների թիվը։ 722 ինքնասպանության դեպք 2014 թվականի 699 դեպքի համեմատ։ Նույն իհարկե այստեղ դերակշիռը արական սերը ներկայացուցիչներն են։ 722-ի մեջ 439 տղամարդիկ են եղել, իսկ 283-ը կան է, բայց սրանք ինքնասպանություն և ինքնասպանության փորձերը միասին են ներառում։ Եթե կենտրոնանանք բուն ինքնասպանությամբ ավարտվածները, ապա 15 թվականին դրանք եղել են 208-ը, այսինքն ավելի շատ ինքնասպանության փորձերն են, 514, քան ուրեմն ինքնասպանությամբ ավարտված դեպքերը, որը իհարկե էլ ինչ-որ բան է, բայց պետք է ասեմ, որ 2015-ի ցուցանիշներով էլի աճ կա, նախորդ տարվա 168 և 208, մոտ 40 դեպքով ավելացել են ինքնասպանությամբ ավարտված դեպքերը։ Եվ եթե տարիքային ասեմ, ինքնասպանության հիմնական տարիքային գերակշիռ խումբը 30-ից 65 տարեկաններն է, տեսեք 208 դեպքից 108-ը գրեթե կեսից էլ մոտ 50-52%-ը 30-ից 65 տարեկանների շրջանում է, իհարկե ունենք նաև մինչև 17 տարեկանների դեպքեր, 7 այդպիսի դեպք են գրանցվել։ Հայաստանում մահվան հիմնական պատճառ են հանդիսանում հիվանդությունները, առաջին տեղում սրտանոթային հիվանդություններն են, երկրորդում քաղցկեղը, երրորդ հորիզոնականը կիսում են շաքարային դիաբետն ու շնչառական հիվանդությունները։ Մեր երկրում մահացության 5%-ը գրանցվում է արտաքին պատճառներով՝ թունավորումներ, ավտովթարներ ու դժբախտ պատահարներ։ Մարդահամարի և ժողովրդագրության բաժնի պետը փաստում է, որ վերջին 2 տարիներին Հայաստանում մահացության ամենամեծ ցուցանիշը գրանցվել է Լոռու մարզում։ Լոռու մարզում է գրանցվել 12.5%-ական պրոմիլ, այսինքն յուրաքանչյուր 1000 բնակչի հաշվով 12.5%-ական մահվան դեպք։ Նրան հաջորդում է Տավուշի մարզը 11.3%-ական, այնուհետև Շիրակի մարզը 10.7%-ական և Վայոց ձորի մարզը 10.5%-ական։ Մնացած դեպքերում մեր մոտ ուրեմն միջին հանրապետականից ցածր ցուցանիշներ են մահացության դեպքերը, եւ ամենացածր ցուցանիշը, ասեմ, արձանագրվել է Գեղարքունիքի մարզում 1000 բնակչի հաշվով 7.9%-ական մահվանդեպ, այսինքն շուրջ 8 մահ 1000 բնակչի հաշվով, դա ամենացածրն է։ Նրանից հետո Արարատի ու Արմավիրի և մարզերում և Երևան քաղաքում 8.6%-ական պրոմիլ, այսպես ասենք, ցուցանիշները ցածր են այսպիսի։ Եվ մեկ էլ Սյունիքի մարզում էին 9.1%-ական Արագածոտնի մարզի հետ մեկտեղ։ Հայաստանում մեկ տարվա մեջ մահացության 65-ից 70%-ը կազմում են տղամարդիկ։ Պաշտոնական ուսումնասիրությունները փաստում են, որ դա կապված է տղամարդկանց անառողջ ապրելակերպի հետ։ Սոսե Բաղդասարյան, Վրեժ Մարգարյան, Առաջին լրատվական։